Բարի լույս սիրելիներս, ամառը մի պար զոր էր, մի խումբ աշակերտներ իրենց ուսուցչի դուրս են եկել բնության գրկում զբոսանքի։ Բավականաչափ զբոսնելուց հետո եկան նստեցին գետիապին հանգստանալու, և աշակերտներից մեկը վախը սրտում հարցրեց. «Եթե հիմա ես սայթակեմ ունգնեմ ջուրը, արդյոք կխեղդվեմ»։ «Ոչ», պատասխանեց ուսուցիչը, «միայն գետ ընկնելով չես խեղդվել, եթե դու այնտեղ երկար մնաս»։ Մարդկային կյանքի պատմության մեջ տիպիկ օրինակ է սա, սիրելիներ։ Մեղքի մեջ ընկնելը դեռ մեր մահը չէ կամ մեր կործանումը չէ, այլ այնտեղ երկար մնալն է։ Եթե դու մեղք ես գործում, դա դեռ չի նշանում, Աստված քեզ մերժեց, և դու այլևս հնարավորություն չունես մոտենալու Տիրոջը։ Հակառակը, Հիսուս եկել է մեղավոր մարդկանց փրկելու համար։ Երբ Հիսուս ներս մտավ Զաքեոսի տուն, շատերը տրտնջացին, թե ինչու է Հիսուս մեղավոր մարդու տուն հյուր գնում։ Բայց Հիսուս մը ես եկել եմ կորածը փնտրելու, մեղավոր մարդուն փնտրելու համար։ Ուրեմն նշանակում է, որ մեղքը չի կարող մեկ անգամ, երբ որ գործվում է, հրաժարվել Աստծոց և Աստված էլ մերժել մարդուն, այլ հակառակ, որ դու մեղքի մեջ մնաս և սիրես մեղքը ու հարատև մեղք գործելով շարունակես ապրել, այդ ժամանակը կորցնես Տիրոջ ներկայությունը քո կյանքի մեջ։ Մեղավոր լինելը դեռ մերժված լինել չէ, որտեղ Աստված սիրում է մեղավորին, ատում է մեղքը։ Ուրեմն դու այնպես պիտի անես, որ քո մեղավոր բնության մեջ, քո մեղավոր էության մեջ մեղքը տիրական պահանջ չդառնա, մեղքը ամբողջությամբ չտիրի քեզ և չիշխի քո կամքի վրա, քո ցանկության վրա, մեղքը քեզ անդամալուց չդարձնի, որ դու չկարողանաս գնալ Տիրոջ ճանապարհով։ Դրա համար է մեր փրկիչն ասում. «Ինձ մոտ եկեք հոգնածներն ու ծանրաբեռնվածները, ես կհանգստացնեմ ձեզ»։ Ինչքան որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ, մենք շատ հաճախ սայթակում ենք, բայց երբ որ դու սայթակելուց հետո ցանկություն ունես բարձրանալու, նշանակում է դու չես ուզում, որ մեղքը քեզ իշխի, և այդ ժամանակ է Տերը գնահատում, և այն ձեռքը, որ մեկնում է քեզ, դու էլ այդ ժամանակ ձեռքդ մեկնում ես Տիրոջը, և Տերը քեզ հանում է մեղքի ճահճից, և դու գտնում ես հավիտենական հանգստությունը մեր փրկչի հավիտենական գրկում»։